Քիչ առաջ «Արմլուր» լրատվականին հայտնի դարձավ, որ Փաշինյանի հասցեին գրառում կատարելու համար կալանավորված կնոջ խափանման միջոցը փոխվել է և խափանման միջոց է ընտրվել տնային կալանքը։ Հայտնել էինք, որ 55-ամյա կնոջ էին կալանավորել Փաշինյանի հասցեին գրառում կատարելու համար։ Նա մեկ ամիս է, ինչ կալանքի տակ էր, սակայն դատանը օրերս որոշել է նրա խափանման միջոցը փոխել և խափանման միջոց ընտրել տնային կալանքը։ Ասել է, թե նրան բանտից տուն են ուղարկել։ «Արմլուր» լրատվականը հայտնել էր, որ կալանավորված կինը Ախուրյանի բնակիչ 55-ամյա Անի Պիրճոյանն է, որը Ախուրյանում ապրում էր քրոջ հետ։ Վերջինս ունի մեկ դուստր, որը ամուսնացած է։ Մեր ձեռքում էր հայտնվել նաև այն գրառումը, որի համար 55-ամյա կնոջը տարել էին կալանքի։ Սակայն դեպքը տարօրինակ չէր լինի, եթե կինը նախապես անձամբ դիմած չլիներ ոստիկաններին, պարզելու, թե ով է իր անունով Facebook-ում կեղծ օգտահաշիվ բացել։ Իսկ երբ նորից է գնացել ոստիկանություն պարզելու, թե ինչ ընթացք է ստացել իր ներկայացրած հաղորդումը, ձերբակալվել էր։ Արդյունքում դատարանը որոշել է ձերբակալված, ավելի ուշ կալանավորված կնոջը, որը գտնվում էր մեկ ամիս բանտում, տուն ուղարկել և խափանման միջոց ընտրել տնային կալանքը։ Գործով նախաքննությունը Քննչական կոմիտեում շարունակվում է։